Վիվարոյ հաջողակում այս անգամ 450 միլիոնից շատ շահումներ են պտտվում։ Հաջողակիր ամեն օր անվճար ուշահիր Վիվարո։ Հերոս հայորդիների մտապության կարելիս կոնցես։ Հրաշալի մի քիչ հուզված, որովհետև ամենական չի, որ նման դեպքերն ունենում, եւ նաեւ տրամադրված եմ, որպեսզի ավելի լուսավոր, ավելի լավ ապագա ունենան, իսկ դրա համար պետք է նմանատիպ միջոցառումները լինեն շարունակական։ Ինչպես նաեւ ցանկանում եմ, որպեսզի յուրաքանչյուրը մեր զինվորների հետ կապը, զինվոր, ընտանիքներ անպայման այսպես մերձենան եւ դառնան բարեկամներ բոլորը բոլորի հետ։ Դուք ինչ կնախշեք եւ վերընտրյալին եւ մեր այսօրվա մտքերին։ Ման կարեւոր է այս պահի խաղ երկրորդն է բոլորիս համար։ Առաջինն ենք։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ հետ կինս է Սուրբ Եղիցի անուն, քո եկես ծառայություն, քո եղիցին կամ, քո որպես հետ կինս և հետ լի։ Սաց մեր հանապազորդ ու մեզ այսօր, և թող մեզ սպարտից մեր, որպես և մեկ թողուք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարե, զի քո յարքայություն և զորություն և կարգավիճանս ամեն, Օրդնյալ Քրիստոս Աստված մեր, աճս և նարոտս ընդհովանյալ, սուրբ և պատվական խաչիքով, և ես վայելել փառք իշխանություն և պատիվ խաղիկյանս ամեն։ Մարդասեր ձեր, ընդունի ձեզ ընծայված այս երեխաների և մաքրի նրանց միտքն ու խորհուրդները հակառակորդի բոլոր արժեցություններից, նրանց արժանի արա սուրբ բավազանի մեջ լվացումով, մարդկային հին մեղքերը թոթափելու և քո շնորի լույսով նորոգելու, որպեսզի մեզ էլ իրենք երոս հարավորեն օրը, ողջունեն Եսուր փոքրուն Խաղիկյանս ամեն։ Իր ես անկա ես հանկապվե, ողջունեն ես մոնդուն ես աստը։ Հիմա դեպքով արեմ ես շոշեն ողջունեն։ Հրաժարին կի սատանայ ամենայն խաբերթուն են որա, ի պատրանաս տորայի քոր, հրոս տորայի գնացիս տորայի չար, կամաս տորայի չար, հրշտակաս տորայի չար, պաշտորնեիս տորայի չար, կամարաս նորա, և ամենայն չար, զորդին են որա, հրաժարելով հրաժարին կի։ Եվ ապա դարգամ հիրուս ասպաս հիրության, շոշեք ասկո Հավատամ գամենասուր գրեորդությունանի հայր և որդի եվի սուրբ հոգիս, ավետում ենք ապրիլի ստրուն ենք Քրիստոսի, ես մրկորդությունն ես չարճարան ես հաչերությունն ես հաղում են երեկորյա,
Սարությունը զաստվածապես ամբարձումը նստիրը դաշմ է հոր, զահավոր ես պարդավոր ես միս անգամ գալուստան, ոստվադիմ եվ բավատան գավլելույա որոտի, աղաբություն ամենեցոն, եվ ազոտ վույթում երկյուղացության նվարով, Սրպավետ արադիս Հիսուսի Քրիստոսի որս Մատթեոսի, հարգեստեր աստված մե պրոսում է ասե աստված, Հիսարության տյարըն մերո Հիսուսի Քրիստոսիս մետացան աշակերվ կնգնացին ի Գալիլեա, իլյա արմուր ժամադիր եր է նոցա Հիսուս, իպրև պեսինս նա եկ իր պարգինը մա եվ ոման կերպացան, եվ մատության Հիսուս հոսեցավ նոսա եվ ասե, թվավ ինձ ամենեն իշխանություն էր կինս եվ էտպի, որպես առակյած զիսայր եվ ես առակեմ ձեզ, գնացեք այս ու հետև աշակերտեցեք զամենայն հետանոսս, մկրտեցեք ասոսանում հող եվ որդո եվ ոգույն սրբո, ուսուսեք նոցա պահել զամենային, որ ինչ պատվիրեցի ձեզ, եվ ահավասին ես ընձեզ եմ զամենային ավորս, մինչև ի կատարածս աշխարի, տեր բողորմյա, ակավաչըմս տեսեր, առայքիր կոսուր պոլքին այս ճվի վրա, Եվ սրպիր այն ինչպես սրպեցիր հորդանանին ջրերը քով մկրտությամբ, ամենասուրբդ մեղքերից տեր մեր Հիսուս Քրիստոս, որպես օրինակ մկրտության այս ավազանի ողջ մարդկության վերստին ծննդյան համար, Եվ շնորհիվ քո ծառաներին, որ այս ջրում պիտի մկրտվեն, թողություն մեղքերի, սուրբ հոգու ընդունելություն, երկնավոր հորդ որդեգրություն և երկնանին արքայությանը ճառանգություն, որպեսի սրված մեղքերից քո հաճելի կամքով ապրեն այս աշխարում և փառավորեն հորը որդուն և սուրբ հոգուն այժմ և միշտ և հավիտյանը հավիտունից ամեն։ Ամեն, ալելույա, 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 որտեսի է սրպեսի ջուրս այս նշանավ, Սուրպ խաչիպս ես, Սուրպ ավետարանած ես, Սուրպ ալույս միրոնայց եվ ավուրը շնորի բանբամբոր, եվ որդվո եվ օգվին սորոպո, այժմե միշտ եվ ավիտյան սավիտենից, ամեն, ալելույա, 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 Սրպեսի ջուրս այս նշանավ, Սուրպ խաչից ես, Սուրպ ավետարանած ես, Սուրպ ալույս միրոնած եվ ավուրը շնորի բանբամբոր, եվ որդվո եվ օգվին սորոպո, այժմե միշտ եվ ավիտյան սամիտենից, ամեն, ալելույա, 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 Սրպեսի ջուրս այս նշանավ, Սուրպ խաչից ես, Սուրպ ավետարանած ես, Սուրպ ալույս միրոնած եվ ավուրը շնորի բանբամբոր, եվ որդվո եվ օգվին սորոպո, այժմե միշտ եվ ավիտյան սավիտենից, ամեն։ Առաքելով ավնով, իչ անելով մեծածայն շպամպի բարձան, սինմանություն լուսով այլ մանրազինյած անկիզելի զաշակեր, միշտ էր նստեին Հիսուս վենատան, անյութական աղավնին, անքննելի որ քննես խորս Աստուծոս, որ առյալի օր է պատմեզա, որ ես մյուս անգամ գալուս, զոր քարոզեցին ամագոյական, օրհնությունի բարձուն, երկինց, տեր բողորմյա, դու ես սահանելի կանչեցիր մկրտությամբ սրբելու և լուսավորվելու։ Աղաչում ենք ես նրանց արժանի դարձու քո մեջ շնորհիվ, թոթափիր իրենց հին մեղքերը և նորեքիր իրեն մի նոր կյանք պարգևելով։ Եվ սուրբ հոգուդ զորությամբ լցրու, որպեսի Քրիստոսի փառքով նորոգվեն, որովհետև քեզ զորիտ միածին որդուդ ազատարար սուրբ հոգուդ, վայել է փառք իշխանություն և պատիվ այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Կնքահայր սանիտները դասուց ինչ են խնդրում։ Ույս հավատ սեր մկրտություն։ Կնքահայր սանիտները դասուց ինչ են խնդրում։ Ույս հավատ սեր մկրտություն։ Կնքահայր սանիտները դասուց ինչ են խնդրում։ Ույս հավատ սեր մկրտություն։ Մկրտվել և արդարանան, սրվել մեղքերից, ազատվել դևերից և զարագել աստում։ Ըստ հավատոս երեքի քեզ, ծնկները բաց արեք, դու կարող ես մեկը բացանել, թե երկուսն են կարող ես բացանել, երկուսն
մատանին անենք, հա? Այո։ Այն մյուսը չեն դա։ Մկրտության անդնում ենք։ Բայց ինձ ծառայեն Քրիստոսի եկյալ հեղափոխության մկրտություն, մկրտի հանուն հոգ, ողջ և ողջունի սրտով։ Գնյալ արյան Քրիստոսի ծառայեն ենք, ազ ընդունի ծորդիկություն, որը երկնավորի լինեք շաղարդակից Քրիստոսի և դաճարոխի սրտով։ Հիմա նվացի, ամբողջ երեսը տվա, ճակատից, ակաշներից սրտերես, ակաշներից, պարանոցից, սրտամասից, շատիկիտ վերվիս ներսպացելու, վերևուցար կտարսմսում, սիրտը տվամ, և որոգի կսիր, ծնդի կսի ծրտով, հեք պիտ խավորումը սրտուկ է դարսը տրած։ Սարային Քրիստոսի երկյալ հեղափոխության մկրտություն մկրտի հանուն հոգ, որում որ երկրտին սրտով։ Գնյալ արյան Քրիստոսի ծառայեն ենք, ազ ընդունի ողջունություն, որը երկնավորի լիներ շաղարդակից Քրիստոսի և դաճարոխի սրտով։ Հիմա լվացիր, չի կարելի, ձեռքը չի բացվում։ Էլի ձեռքով, ճակատի, ակաշներից, ծործորակի, սրտի, Եվ ոտք է ձերքերը, բացված մասերինք սիր, նեսմեր, թեք պիտ խավորումը, ծնպեն մեջ որ ասրև, թեքի կարաշ, մի հայք, մի հայք, թո բացվում, Եուղ անուշանուն Հիսուսի Քրիստոսի հեղյալի վերակով կնիք երկնավոր պարջ և ացում անապարտանության։ Կնիք սան Հիսուսի Քրիստոսի լուսավորեց է զայչսքով զինի երբեք մենջես է իմա։ Հոցումը սրկության երիսի ձեզ լսելություն ասպածային պատ վիրանացը։ Կնիք սանուն Հիսուսի Քրիստոսի երիսի ձեզ հոտ անուշության կերացիկյանս։ Կնիք սանուն Հիսուսի Քրիստոսի երիսի ձեզ պահպանություն վերանում երկու մանուշ շրտնանցերոց հետյալ է պահպանություն։ Կնիք սանուն Հիսուսի Քրիստոսի երիսի ձեզ պատճառ բարեկորդության ամենայն արագիլին գործոց և բարուս։ Կնիք սաստվածային սիրտ սուր հաստատես սեիք ես և ոգիովիկ նորոքես սեիք որ Կնիք սանուն Հիսուսի Քրիստոսի երիսի ձեզ վահան անդության որով կարացել զամենեն մետը սումորդը շահին շիրյությանով։ Կնիք սան Հիսուսի Քրիստոսի ուղեսես գնացս կոյի կյանցն հավիտերից, զիմի երբեք սասանեսիս, խաղաղությունն ձեզ որջալ կտասով, խաղաղությունն ձեզ պերկյալ կտաստուծով։ Հիմա ձերքերը շպեք իրար և ձերքերը դեմքի միվոն տարացեք դեմքով մեկ, ձերքեր ապեն կարող եք պրկեր։
Երկյուղիվ եւ հավատով առաշմատիկ եւ սրբությամբ հաղորդեց արով։ Ասա մեր Աստծո, մեր Աստծո, ասա մեր Աստծո։ Կեցո Տերը ժողովուրդս քո եղոտնյա ժառանգությունս քո, ով յակեր բարձրացուս ու սա հայսում հետև մինչև Պարիկյանս, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Փառքես Փառքավոր հավիտենական, որ աճեցնում եւ լսում ես եկեղեցին լուսավոր հավատքով։ Փառքես, որ մեզ արժանի դարձվեցի երկրորդ ծնունդով, որ թեկիր դառնալու երկնավոր հորը եւ հաղորդակից դարձրի միասնիկ մարմին եւ արյանը։ Եվ հիմա Տեր, Սուրբ Հոգու սրբության, պահիր այս ծառաներին, որ եսի անարատ մնալով քո կամքը կատարեն եւ անմեղությամբ հասնեն հավիտենական կյանքին։ Ուղիր և քո երկյուղի մեջ հաստատիր իրենց քայլերը քո լուսավոր պատվիրաների թնազանության մեջ պահելով իրենց և իրենց ամբողջ կյանքի ընթացքում պահիր խաղաղ և առանց մեղքի։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհով և քեզ վայել է Փառք Իշխանություն և Պատիվ Հավիտյանս, ամեն։ Սուրբ Խաչիվ Սաչը Սուրքս Տեր Սիսովա Փրկեսես մեզ մեղած և Կեցուս է շնորհիվ օրմության յուրով։ Ամենակար Տեր Աստված մեր, Կեցե ողորմյա, Տեր Աստված մեր, եւ ողորմյա, յոք մկրտյալ ծառայություն, կնքահայրը, եւ ընտանիքը սերսին ընթովանյա, սուրբ եւ պատվական խաչիկով, Փրկյա հերևելի եւ հաներե բույթ թշնամբույն, արժանավորյա գողության փառավորել, սայր եւ զորթի եւ սուրբ հոգի Հավիտյանս ամեն, ողորմյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, այդ մեր օրհետինս է սուրբ Երիցյան, քո եկեղեցին քո, Երիցին կամքով որպես երկինս եւ սած մեր համապազորդ ու մեզ այսօր եւ ծող մեզ ստանդիս մեր որպես եւ մեր թողությունս պատահանած եւ մի տանդրս մեզ իտողություն այլ Փրկյաս մեզ իջալեցի քոյարթայություն եւ զորություն եւ պաստանդյանս ամեն։ Շնորհավոր եւ Աստված պահապանում են ձեզ եւ քրիստոնյա կոչման մեջ ամուրը հաստատում պահի։ Երկուսդ երեք օր ընդհանրապես չեք լողանալու եւ չեք լվացվելու։ Միայն ձերքերը ձեր հիմա վերջում առանձին եղանից կհանենք, որ հաշվի առնելով այսօրվա վիճակը գոնե ձերքերը կարողանանք լվանալ։ Բանը չէ, մյուս օրը երևի թե մեկի տանը կհավաքվեք, խավորը կգա, կվերցնեք մաքուր ամանով ջուր, մոմերը մկրտության կվառեք, հայրմերը կասեք ու առանց օճառի ջրի մեջ կլվանաք ձեր մարմնի այն մասերը, որտեղ նյուրոնք սկսվեց, ինչպես որ այստեղ լվացվեցին։ Վերջում ջուրը կլցնեք ծառի կամ ծաղիկի արմատին, նույն սրբիչներով է կչորանաք ու սրբիչները վիշնապատակի չօգտագործեք։ Եվ ահա, շնորհավոր,